Արմավիր մարզի Եղեգնուտ համայնքում ապրում է ավելի քան 2200 բնակիչ, որոնք իրենց ապրուստ են հոգում, աշխատում, շուկա տանում իրենց բերքը։ Խմելու ջուրն այս համայնքում վերջին 20 եւ ավելի տարիներին օրական 2-ից 3 ժամ է տրամադրվել։ Դժվար է պատկերացնել, ինչպես կարելի է հոգալ ընտանիքի, երեխաների եւ մեծահասակների կարիքները նման պայմաններում, ինչպես կարելի է ապահովել առողջ հուսանիտարական պայմաններ եւ վերջապես բարեկեցություն առանց մշտական եւ մաքուր ջրի։ Ծրագիրը իրականացվել է ամերիկյան կառավարության կողմից, Գատո ծրագրի եւ Փյուր ծրագրի շրջանակներում, նաեւ համայնքի մասնակցությամբ։ Բացի նա, որ համայնքը ունի շուրջօրյա ջուր, այն ժամանակվա փոխարեն, որ 2-3 ժամ ունենում, էլեկտրաէներգիայի խնայողությունը 3 անգամ կրճատվել է։ Եղեգնուտի բոլոր տներն այսօր ունեն 24 ժամյա խմելու ջուր։ Գյուղին մատակարարվում է քլորացված, մաքուր եւ անվտանգ ջուր։ Ինչու անվտանգ, որովհետեւ տարիներ շարունակ մարդիկ ծորակը բացելիս ժանգոտ, ցեխարատ եւ անպիտան ջուր են օգտագործել։ Ստիպված ծորակը երկար բաց են թողել, որպեսզի ջուրը մաքրվի, արդյունքում պատճառելով ջրի ահռելի կորուստներ։ Շինարարական աշխատանքները մեկնարկել են 2019 թվականի նոյեմբերին, 2020 թվականի փետրվարին ավարտվեց համայնքի ջրագծի վերանորոգումը։ Այն իրականացվեց ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության, ԳԱՏՕ եւ Pure Water ծրագրի հաջող համագործակցության եւ Եղեգնուտ համայնքի համաֆինանսավորման շնորհիվ։ Տեխնիկական տեսանկյունից Եղեգնուտի ծրագիրը կարելի է բաժանել 3 հիմնական բաղադրիչների։ Առաջինը ցանցի վերականգնումը, ամբողջությամբ փոխարինվել է քայքայված ցանցը պոլիեթիլենային խողովակներով։ Երկրորդը՝ պոմպային համակարգը փոխարինվել է նոր արդյունավետ համակարգով, ինվերտերային պոմպով, որը հնարավորություն է տալիս ջուրը մատակարարել անմիջապես ցանցին, առանց բաքերի եւ օկճաների օգտագործմամբ, այսպիսով պահպանելով ջրի հատկությունները։ Տեղադրվել է քլորացման սարքավորում, որը թույլ է տալիս ապահովել ջրի անվտանգությունը։ Ամբողջ ջրում տեղադրվել են ջրաչափեր, որոնք թույլ են տալիս վերացնել ջրի ավելորդ շռայլումը։ Գյուղի համար այս ծրագիրը հանապազորյա կարիք էր եւ անհրաժեշտություն, այնայլևս իրականություն է։ Ծրագրից օգտվում է ողջ համայնքը, շուրջ 2200 մարդ, որոնք ապահովված են 24/7 ռեժիմով քլորացված ջրով։ Ծրագրի արդյունքում համայնքի նվազագույնը 2 բնակիչ կունենա աշխատանք։ Նրանք հսկելու եւ ապահովելու են կայանների անխափան աշխատանքը։ Վերջիններս ծրագրի շրջանակներում վերապատրաստվել են շահագործելու կայաններում տեղակայված սարքավորումները։ Նախկինում եղել է, որ ջուրը եկել են, նախ սպասել են, որ ջուրը տան մի 2 ժամ տևացել է, որ հասել է մեզի, մի 2 ժամ մենք բացել ենք, միջև մաքրվել է, մի քիչ ջուր ենք վերցրել, ջուրը կդրվել է։ Խմել է, ջուրն էլ է բերվել, աման լվալու ջուրն էլ է բերվել։ Սաղ վետ հոգնած հալներից պետք է ավտոները լցենք, փլագոն, ոչ կա այտանք ընդդեմ հերթ կայնենք, ջուր բերենք, որ օգտագործենք։ Երբ ջուրը բացում ենք, մաքուր ջուրը գալու է, կորուստ չենք տալը։ Ընդհանրապես կորուստ չկա ներգաղթի։ Հինաշարժողական խնդիր ունեմ, եւ իմ համար ջուրը լինելով խնդիր հերվից բերելու համար ես ի վիճակի չեմ եղել։ Միշտ սպասել եմ, որ կողքից ինչ որ մեկը կբերի այդ ջուրը, ու ես կարողանամ առանց որևէ նեղություն քաշելու օգտագործեմ այդ ջուրը։ Ահա այստեղ տեսնում ենք մեր նոր համակարգի ուղեղը, ինվերտերային կառավարման վահանակը, որը թույլ է տալիս համակարգում ապահովել կայուն ճնշում անկախ սպառման մակարդակից։ Սա սնուցման վահանակն է պաշտպանության բոլոր տեսակի սարքավորումներով, այստեղ կա ինչպես հոսանքի պաշտպանություն, այնպես էլ ֆազային պաշտպանություն, այն ամենը, ինչ որ անհրաժեշտ է մեր խորքային պոմպի անվտանգ շարգործման համար։ Խոշոր տրամաչեպի ջրաչափն է, որը թույլ է տալիս հաշվառել ամբողջ ջրաքանակը, որը վերցվում է մեր խորքային հորից, և համադրելով ջրաչափի ցուցմունքը անհատական ջրաչափերի ցուցմունքների գումարի հետ, մենք կարող ենք որոշել ինչպիսին է իրական հոսակորուստը ցանցում, ժամանակին հայտնաբերել այդ հոսակորուստները եւ անցնել դրանց վերացմանը։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել այս ծրագիրը իրականացնողներին, որ բերին հասցրեցին ջուրը մեզ։ Հիմա մտեք գյուղի ցանկացած փողոց, ցանկացած ծայրամասային տուն եւ կտեսնեք ինչքան բարվոք վիճակում է ջրի վիճակը։ Մենք գտնվում ենք համավարակի պայմաններում, ջուրը շատ մեծ կարևոր նշանակություն ունի մեր համար,
կանանց համար, թե հիգենայի, թե կենցաղային։ Այս ծրագիրը միայն ջուր չի, որ տրամադրվել է ողջ համայնքին։ Նոր համակարգի շնորհիվ ջրի և էլեկտրաէներգիայի զգալի խնայողություն կա։ Տարեկան 308,000 մետր խորանարդ ջուր և 118 մեգավատ էլեկտրական էներգիա։ Տնային տնտեսություններում դրվեցին ջրաչափեր, խթանելով ջրից օգտվելու նոր մշակույթ։ Բնակիչները ավելի պատասխանատու և հոգատար են վերաբերվում ջրին, քանզի վճարում են իրենց սպառած ջրի համար ըստ ջրաչափի ցուցմունքի։ Համայնքի ավականին սահմանել է ջրի սակագին 100 ՀՀ դրամ 1 խորանարդ մետրի համար և համայնքն ունի վճարների հավաքագրման բավական բարձր ցուցանիշ։ Ծրագիրը նորարարական համակարգ է ներդրել, որը թույլ է տալիս գյուղապետարանին արդյունավետ իրագործել ջրի վճարների մուտքագրումը։ Բնակիչները խմելաջուրը օգտագործում են խնայողաբար, ունեն մեծ պատասխանատվություն։ Սար ջուր կա, սար ջուր կա, կարում է ճշումը տա, որ մենք կարողանանք օգտագործենք։ Շատ շնորհակալ ենք այդ մարդկանց, որ կազմակերպեցին, այս ջուրը քաշեցին, փրկվավ ես գյուղացին։ Ջուրը կյանք, կենարար է մեր համար։ Երբ համագործակցում են տարբեր կողմեր, նրանց միացյալ ջանքերն ու ներդրումները, ահա իսպիսի դրական փոփոխություն են բերում համայնքի կյանքում։